Գնում ենք A կետից B կետ, դե տարբեր մեքենաներ ենք, նկարահանվեցինք, նստանք բոլորս մեր մեքենաներին, գնում ենք։ Ու պայտակ այնպես ստացել, դա միշտ այդպես է, չէ՞ որ ամենաթարմ ժամանակ լինում է։ Վթարի մեջ, հա, վթարի մեջ ընկանք, ու վթարի մեջ ընկել ենք ու ամենա այն անհավանական վայրում ենք, ուրեմն այստեղից ազգային ժողովն է, այնտեղ այդ բանն է, նախագահական Արարատ Բարամյան 26-ն է, այստեղ ակադեմիան է, ու սենց մեջտեղը սենց այն Բարամյան, հա, ու սենց բան, սենց խփել ենք, սենց կանգնած ես եմ Իշխանի հետ ենք, երկուսով ենք։ Ու սենց բանը, ու մենք, ես A կետից որ չփոխվենք, բան նույն շորերով, այս գրիմով, բանով, լրիվ դրանց, հա, գառնիկի շորերով, այդ տենց հին, սենց բան եղած բան, ու սենց բան, այդ մարդը էս մի հատ սենց մեծ հարուստ մեքենա է, սենց նայում ա, տենում ա, ինչ սենց ինչ սենց բանա, ինքը տենց չի հասկանում բան ինչ է կատարում, հիմա ինքը կոնկրետ Ազիզյան գառնիկն է եկել խփել, ուրիշ բան չկա էլի, ես ընդհանրապես չեմ երևում տակից, Իշխանը էլ Ալիկի կերպարի մեջ, հիմա այնց է ստացվում, դռները չի բացում, ինչ որ մի քիչ ծալվեր չի բացում մի խոսքով դռները, ու ստիպված սենց բանից ենք դուրս գալի, մեքենայի պատուհանից ենք դուրս գալի, Իշխանը հիշացրեց, մոռացել է, այդ պահին ինչ որ էքսկուրսիա էր դուրս գալի էս ազգային ժողովից, ու տենում էր որ սենց երեխեքի ինչ որ սենց, ու տենում էր մեքենայի մեջից գառնիկն է սենց դուրս է գալի, հենց այդ շորերով, այդ կողմից Ալիկն է դուրս գալիս, ու երեխեքը սենց հանեցին, սկսեցին նկարել, ասում լավ, ասում գոնե մի նկարել, չի մի է, հա, նենց բան չի, լավ բան չի եղել, որ նկարում եք, բան։ Բայց ծիծաղ Ֆորդ է կանգնած այդ երեխեքին, որ բերել է, ասեմ հավաքի էլի, լցրի այդ երեխեքին, գոնե մի քիչ այն կողմ տար, ասում խոտ չի գնում, եկեք բրտենք, որ խոտ, ասում մեզ բրտից, մեզ նայ։ Ու բնականաբար պարեկներ եկան, սկսեցին քիչ գործողություն անել, ու դա կուլմինացիան էս պատմության, որն է հետաքրքիր, որ դա պրոտոկոլ է, որ պետքա դե գրեն ինչ ա եղել, ոնց ա, եւ վերջում պետք է անպայման այդ ալկոհոլի համար հանձնես քո այդ, չես, այսինքն տեստը հանձնես, որ արդյոք սթափ վիճակում ես, թե ոչ, դա պարտադիր պայման է, չես կարող չանես, դե մենք էլ ասում, դե այն վարորդից են վերցնում, ոնց որ մեզ այնց են վերցնում, ու երբ որ ես ինքը ինչ հետաքրքիր բան, չգիտեմ ով հանձնել է թե չէ, ով հանձնել է կհիշի, ով չէ, ասեմ, որ այդ սարքը այնպես անում ֆիքսվի կոնկրետ նաև դեմքը, ով է հանձնում, այսինքն ֆոտո է, հա, ֆոտո է, հա, որ հետո հետագայում չլինի, որ մեկը փչի, մյուսը բան անել, այսինքն այդ փչելու պահին ֆոտո էլ անում, ու ստացվում որ Ազիզյան գառնիկ այդ դեմքով, սենց լուրջ դեմքով այդ փչում է, ու տեստը սենց տպում է, որ ու տեստը տպում է, այդ դե որ սթափ վիճակ եւ այլն, որ սթափ է, բայց Ազիզյան գառնիկի դեմքով, հիմա այս պարեկները էլ են ծիծաղում, բոլորը ծիծաղում, ասում են, բայց ինչ անենք, էլի, ոնց ուր կպցնենք, ասում դե կպցնենք գործեր, ինչ անել, թող գառնիկի, թող արկածների մեջ մնա էլի դա։